իմ աչքերի մեջ այնքան գրակներ եմ մարել ես, և հոգուս մեջ հուսահատ այնքան աստղեր եմ մարել, կյանքս, որ հուշ է դարձել, հեռանալիս ճանից ես, կյանքս կանցնի կմարի, բայց երկս կա, կապրի դեռ, կյանքս կանցնի կմարի, որպես գրակ ճահիճում, աննպատակ ու դարդամ, անմխիթար ու անհույս, երկիրից մեջ դու գիտես ինձ ոչ ոք չի ճանաչում, կարծես ուրիշն է երգում կապույտ կարոտը հոգուս, Հավիտյան գոց ու անխոս թափառել եմ ու լռել, ոչ ոք, ոչ ոք չգիտեի արդյոք ինչ է կյանքս, ես, միայն գիտեն, որ կյանքում ինչ-որ երգեր եմ գրել, ինչպես գիտեմ, որ դու կաս, որ սիրում եմ մեկը քեզ, ես երգել եմ քո հոգին, քո ժպիտը լուսավոր, քո աչքերի, քո դեմքի տխրությունը սրբազան, կյանքս թողած անհունում ես երգել եմ սերը խոր ու կարոտը թևերիս, որ երբեք քեզ չհասան, մոտենում է քույրի մահ, իրիկունս մի գամած, ես ինչ անեմ, որ հոգիս չհեծ կլտա կարոտից, ինչպես ընդունեմ կյանքիս բաժակը քամած, որ ձեռքերս չդողան, որ օրերս ներեն ինձ, գուցե հանկարծ կասկածեմ, չհավատամ ինքս ես, ու սուտ թվա իմ հոգուն քո կարոտը սրբազան, ինչ էլ լինի քույր իմ, քույր, հեռանալիս ճանից ես խեղճ կարոտը թևերիս, որ երբեք քեզ չհասան,